איש מצ'ביירה יב דסן אין אייסטר אלטרות אמן איש גל חיביירה יב צ'וניקן כדס אמיצ'וט יתה דורוסו ציצ'ס כספסומן וצ'רו גורות מי אינק דושת קיצ'ס תצ'ונס מנקה ורשקם פוט צורי מישקרת הטאקר קנטו מהטאקר אסו מיסו שינזה פאפו שטפרים זה קנו מפהרן זה פאקו מזוכרן אסו סכומי גרשנות קטרו מג'ולה צ'ימא קרבו מולה פאקו מהרסטר מישנפו מהארה יבטו שחר בלה סוער תהיה גלס מרוס כדה פרוט բայց չիմացա շեֆի հերթական հերոսությունը, ամերիկացի լրտես է բռնել։ Լուրջ ես ասում, ոնց? Ուրեմն շեֆը իմանում է, որ ես ամերիկացի լրտեսը գիշերային կյանքա վարում ու հաճախակի օգտվում է ծերեթելյում կանգնող աղջիկների ծառայություններից։ Շեֆս էլ կերպարանափոխվում ընդունում է գիշերային թիթեռնիկի տեսք ու անցնում է ծերեթելի աշխատանքի։ Երեք ամիս աշխատելուց հետո գալիս է շեֆի հոբելյանական 300-րդ հաճախորդը, որը պարզվում է ով է, հենց այդ ամերիկացի լրտեսը։ Շեֆս էլ լրտեսին վերցնում է, գնում են հյուրանոց գիշերը 12:30-ից ու հատուկ օպերատիվ գործողություններից հետո լուսադեմ ժամը 7:20 շեֆը կապա տալիս, ասում է եկեք, լրտեսին ձերբակալել եմ։ Հատուկ օպերատիվ խումբը ներխուժում է ներս ու տեսնում են, որ իրոք լրտեսը ձեռնաշղթաներով ամրացված է մահճակալին, քնից արթնացնում են դրան, շեֆն էլ ասում է սրան տարեք բաժին, ես էլ ցայվեմ գամ։ Մոլա դե շեֆի, տղա է, այդ տղա։ Եվ ուները չեմ հասցրել հալ։ Ուրեմն, ոսկե դպրոց օպերացիան տևեց ավելի երկար, քան մենք պատկերացնում ենք։ Եթե Ռոբերտ Թոմասյանի խանգարում է Լուսինեն, ապա ինչու է Լուսինեն մինչև հիմա աշխատում մեր դպրոցում, հմ? Դե չնախատեսված բարդություններ եղավ շեֆ։ Լավ, որպեսի գործ ավելի էֆեկտիվ հասցնենք գավարտին, մեր գործակալության կողմից ձեզ կտրվի մի փոքր օգնություն։ Ներս հրավիրեք գործակալ համար 13-ին, Վասակին։ Լսում են քեզ, Վասակ։ Ես կլինեմ շատ կարճ։ Ես խոստանում եմ Վաղվանից, Լուսինեն այդ դպրոցում չի աշխատի։ Ես հավատում եմ։ Մաքս, ի՞նչ է պատահել, ինչո՞ւ ես մի տեսակ։ Այսօր Անին ասացի բարև, ինձ ասեց բարև։ Հա ի՞նչ։ Մաքի ասեց բարև, եթե ինքը ինձ սիրում է, ինչի՞ չասեց բարև կյանքս։ Կարող է չի սիրում Արան։ Ի՞, պաչելա թուշդ, մոռացել ես։ Հիմա ժամանակն է, որ փոխես քո մարտավարությունը։ Պասիվ Մաքսը պետք է դառնա հարցակվող։ Ու ի՞նչ անեմ։ Լսի, դու Անին պետք է տեղ հրավիրես, ինչ որ ռոմանտիկ տեղ, որտեղ կլինի ջութակահար, սեղանին դրված կլինի սպիտակ գինի, գեղեցիկ ծովամթերքներ, մոմեր, ու այդ ժամանակ Անին կդառնա քո ընկերուհին։ Բայց այդ քո ասածներից մենակ մոմը կարամառնեմ, մոտս 200 դրամ է։ Դե ուրեմն այդ մոմը առ ու աղոթի, որ փող ունենաս, Անին տեղ հրավիրես։ Պետք էր, որ վրես կրակներ անեիր։ Այսինքն, դե բոցեր ես անում էլի։ Այմ, շնորհակալություն շատ, հաջողություն։
Պետում հետ էիր խոսում։ Մեր թատրոնի տնօրենն էր, զանգեցի պարտքով գումար խնդրեցի, ինքն էլ ասեց խնդիր չկա, քեզ կընդառաջենք, մոտս ինչքան գումար կա կտամ, դու էլ մի տարվա ընթացքում դեր խաղալով կփակվես։ Լուրջ, ես էլ փող աշխատելու տարբերակ էի գտել։ Կարաս հանգիստ ասես, նենց որ այդ 1200 դրամը հարց չէր լուծելու։ Դե մամայի հետ էի խոսում, ասեցի, որ Մաքսը անեին ուզում է տեղ հրավիրի, բայց գումար չունի։ Մաման էլ ասեց մի մրցույթ է տեսել, որտեղ Մաքսը, քանի որ դերասան է, կարող է մասնակցել եւ գումար շահել։ Ինչ մրցույթ է։ Դե YouTube-ում վիդեոների մրցույթ է։ Տարբեր մարդիկ տեսանյութեր են ուղարկում իրենց մասնակցությամբ, ու որ տեսանյութը ամենաշատ դիտումներ հավաքեց, այդ մարդը կստանա 120,000 դրամ։ Որ չես ասում։ Այո, ես հիմա որ հաշվում եմ, դու 1 օրում կարող ես աշխատել այնքան գումար, որքան թատրոնում 100 տարվա ընթացքում։ Փաստորեն կարամ մեր տնօրենից պարտքով գումար չվերցնեմ։ Դե հա, 100 տարի մնաք ես պետքա։ Բայց ինչ պիտի անեմ այդ վիդեոյում։ Պետք է այնպիսի բան անես, որ շատ մարդու հետաքրքրի եւ շատ դիտումներ ունենաս։ Որսա։ Ինչ հետ էս, բալիկ ջան։ Մեկ բան ասեմ։ Ասեմ։ Մեր մերջի ամենալավ բալիկը դու ես։ Ես ո՞նց ես խոսում։ Հեսա կտանեմ քեզ տնորենի մոտ։ Տնորեն իմ ճաշակով չէ, դու ես իմ ճաշակով։ Կյանք։ Յուկտի։ Դեղպի, դեղպի։ Ես հեսա կգնամ քո դասխեքին կգտնեմ ու ամեն ինչ կասեմ։ Հերացված եք աշխատանքից։ Այսու հետ դպրոցը ոչ թե ձերն է, այլ աշակերտներինը։ Աշակերտները պետք է լինեն եւ տնորեն, եւ աշակերտ։ Ու այս ասացի վրա դահլիճը ծիծաղում է, լսվում է թաթայի վերջին զանգի երգը։ Ոնց էր Կարախանյան, սմիշնո, դա։ Ոյակա, ես հազիվ էի զսպում, որ ծիծաղից չուշաթափվեմ։ Կակի առատը, կակի առատը։ Բայց այնտեղ մի փոքր շտկումներ կան, մտածում եմ սկզբում երկու անգամ ասեն դուրս, դուրս, թե երեք, դուրս, դուրս, դուրս։ Երեկի շերտա է մտածում, ու չեմ կարողանում սպաց։ Բարդի։ Դա։ Սիլվան Ղարիկովնա, կարելի է։ Կարախանյան, հետո կտո։ Էն որ միշտ քնած էր։ Հա, սպաշի է դժգուհի։ Եկ, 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 եկ։ Սիլվան Ղարիկովնա, ընկեր Կարախանյան, ես մի հետաքրքիր առաջարկով եմ եկել։ Քանի որ դպրոցներում երեխաները Արավոտի ցիրիկուն հեռախոսների մեջ են եւ դասամիջոցում դասերը կրկնելու փոխարեն ամբողջ օրը նկարվում են եւ ոչ մեկի չի հետաքրքրում աշխարհագրությունն ու քարտեզները, դրա համար ես մի հետաքրքիր ծրագիր եմ ստեղծել հեռախոսի համար եւ օրինակն էլ նկարել եմ։ Տեսեք։ Երեխան վիդեո է նկարում։ Մեկ էլ հոպ գլոբուս։ Ինչ է անում երեխան։ Բնականաբար մոտեցնում է եւ հետաքրքրվում է քարտեզներով և աշխարհագրությամբ։ Հայ, հիմ հերախոսի մեջ էլ նույն պակեվոնները կան, այն որ իրար լավից են անում։ Թորնիկս է խաղում։ Չես գցը։ Սա ի՞նչ է։ Ռեյկավիկնա, Իսլանդիայի մայրաքաղաքը։ Ոչ, ես դա նկատի չունեմ։ Այն հետևի պլանում ընկեր Եսայանը, չէ՞։ Ահա ինքնա։ Ո՞տեմ։ Նա ի՞նչ է։ Երեխայի ապտակոր։ Հա-հա-հա։ Սիլվան Դրանիկովնա, նա այս իր արաշքով ապտակեց ոչ միայն այս երեխային, այլև նաև մեր դպրոցին եւ ինչու ոչ, նաև ձեզ։ Կատալոշնի՞։ Դա ժողով, սրոճնա ժողով։ Ինչ գեթ Թոմասյան ձեզ է փնտրում, վերջապես գտա։
Կարող է թողես ես էլ փնտրեմ ու վերջապես գտնեմ։ Ինչը։ Իմ հոգեկան հանգստությունը։ Ասա Սիշիկ։ Սիշիկ չէ, Սիրակ։ Մարդել իր անունը այդքան չսիրի։ Ինչ է եղի ապել։ Սիլվա Անդրանիկովնան բոլորիս կանչում է իր սենյակ։ Լուսինեին հանում է գործից։ Սիլվա Անդրանիկովնանը երբ պարապա մնում որոշումը Լուսինեին գործից հեռացնի։ Սա տնորեն մարդ ես, լիքը բան ունես անելու, նստի կոմար հիմնը գրի էլի կամ վերջի զանգի սցենար գրի։ Այս անգամ լուրջ է, Լուսինեն ապտակել է երեխայի։ Չէ, դու կատակ ես հիմա անում։ Չէ, չեմ հավատում։ Դուք հենց նոր դիտեցիք տեսանյութը եւ ասում եք չեմ հավատում։ Նստեք, նստեք։ Պարզվում է, ընկեր Եսայանի համեստ եւ բարի դիմակի տակ թաքնված է չար, անխիղճ, մանկավարժական էթիկայից մղոններով հեռու դաշան մի դահիճ։ Բայց Լուսինեն բացատրեց, չէ՞, ինչի ապտակ է դրան։ Ընկեր Թոմասյան, երրորդ դասարանցի այդ երեխային դուք դարձրեցիք երրորդ մասի կքանստած ամբարտավան։ Քիսիկ, ինչու ես իր համար կուրցք տալիս։ Ավելի լավ է քո գեղեցիկ կուրցքը պահես ինձ համար։ Դες ես իմը ոնց եմ պահել։ Էլեանորա, Թոմասյան, մենք նայսպես։ Ընկեր ես դուք հերացված եք դպրոցից։ Եթե իհարկե Սիլվա Անդրանիկովնան իր վերջին խոսքը ասի։ Դուրս, դուրս, դուրս։ Դուք հերացված եք դպրոցից։ Կարախանյան, զգացիր, երբ որ երեք անգամ ես ասում դուրս, դուրս, նամնոգը բոլի ազդեցիք։ Միլացի Լուս, Միլացի, ընկեր Եսայան, այսինքն, խնդրում եմ Միլացի կյանք, քը նենց բանա, որ լինում ասես պահեր, ու ես որպես պատմության ուսուցիչ զգում եմ, որ ես պատմության մեջ մի բան են չի, ու ես հաստատ կպարզեմ միատել է։ Կարիք չկա ընկեր Թովմասյան, ես արդեն հոգնել եմ նման պատմություններից, ու ամենաճիշտ տարբերակային կլինի, որ ես դուրս գամ ես դպրոցից, եթե ոչ մեկ ինձ չի հավատում։ Բայց ես եմ քեզ հավատում։ Իհարկե շնորհակալ եմ, բայց ավելի լավ է ես իրերս հավաքեմ։ Դու այդ իրերդ հավաքելուց մի քիչ ոտդ կախ, նետ իր, ես մինչև պարզեմ ելած չի ելածը։ Ես ավարտել չի կարծ եմ գրասենյակ։ Մաքս, դու վստահ ես, որ սա կարող ես անել։ Արամ ինձ մի ծաղեցրու, դու ավելավա գնա ռեքի կոճակը սեղմի, բայց ապավության համար մի քիչ հեռու կկանգնես։ Դե ես ամեն դեպքում ինձ հետ դույլերով ջուր եմ վերցրել։ Դես կսիր։ Շնշող է, իմացիր, որ 120,000 դրամը գրպանում մտե։ Արա ես ինչ ես, Սիրարա, այս ինչ ես անում։ Ապելիկ ճան, կներես, պատահաբար ստացվեց, ուզում ես գնանք բուֆետ կեզ համար կորշիկ գնեմ։ Արի, արի, գնանք կորշիկ կարմենք, որ ես այդ կորշիկ ունենցում կեզ ձեզ էլ ուրեշիկ։ Արա մի հատ թո։ Ես է կվեշ չենի։ Մաքս, Արամիկ, ես ինչ ես դե կատարվում։ Նոր վիդեո ենք նկարում, մի հատ պուճուր ձյաձյա եկավ մեզ քծծեց։ Պուճուր ձյաձյա։ Ահա, ինքը փոքրի տեսք ուներ, բայց հաստատ մեծ մարդ էր։ Ինչ տեսք ուներ։
Դե, դեղին գլխարկով ու կարմիր պայուսակով էր, մեզ ծեծեց ու գնաց այն կողմ։ Աշկիս էդ է թուն։ Թույլ եք էլի, չեք կարողանում ձեզ պաշտպանել, որ կոմ գնաց։ Բրնվար! Բալիկ ջան, քանի մատա? 5 Ապրես, ապրես. Ջեմացյա, ստե երեխա մտել, ա? Թոմասան ջան, ստեղ երբ երեխա չի մտնում? Ես մի քիչ սխալ տվեցի հարցս, սս դեղին գլխարկով կարմիր սումկով երեխա տեսել ես? Չէ, չէ. Այդ տարական, հիմա կեզ որ տապշկով լղջև ճիշտ չեմ անի։ Գոսպտի, աստված եմ, բոժը մոր, այս ինչ է կատարվում այստեղ, նորից նույն երեխային են ծեծում։ Վատ եմ, շատ վատ եմ։ Այսօր մեր դպրոցը գերազանցեց վայրագության բոլոր ռեկորդները։ Սկզբում ընկեր Եսայանը ապտակեց այս խեղճ երեխային, հետո ընկեր Թոմասյանը այս երեխային վերածեց բռնցքամարտիկի տանձիկին։ Ինչ է, այս երեխայի ծնողները նրան դպրոց են ուղարկել, թե կարապնարան։ Ախր ընկեր կարապնարան, Կարախանյան, ես քայլում էի միջանցքով և տեսա, որ այս երեխան, որը երեխա չէ ընդհանրապես, այլ մեծ մարդ է։ Ձենը, ձենը, տեսնեմ, որ միջանցքում իմ դասխեկական դասարանի երկու ամենախելոք աշակերտներին է հերձում։ Ես այն ու անդերց մոտեցա, որպիսի հորդորեմ, որ նա չծեցի երեխաներին, նա փախավ, բայց ես այն ու անդերց ասկացա, որ նա մեծ մարդ է և իմ խոսքերը կարող են ապացուցել Մաքսն ու Արամիկը, ովքեր ունեն վիդյո տեսանյութ, որ այդ ամեն ինչը ապացուցում է այն ու անդերց։ Այստեղ կանչեք Մաքսիմին և Արամիկին, չէ՞։ Իհարկե, կանչեք։ Լսի, ինչ եմ ասում, եթե տնորենը տեսնի, որ դպրոցի ներսում այսպիսի վիդյո ենք նկարել, կստիպի, որ ջնջենք, իսկ եթե ջնջենք, դու չես կարող մասնակցել այդ մրցույթին ու գումար չես շահի։ Ճիշտ ես ասում, դե ուրեմն կմտնենք ու կասենք, որ մենք ոչ մի վիդյո էլ չունենք։ Ոչ չունեք, բայց նկարում էիք, արա, ու Մաքս։ Անկեր Թոմասյան, հանգստացեք և նստեք, կարող է հիմա էլ այս երեխաներին ծեցեք։ Լավ, գնացեք, մենք ձեզ լսեցինք, դուրս, դուրս։ Տեսնում եք, Սիլվա Անդրանիկովնա, իսկ ես գիտեմ, որ դուք տեսնում եք, և մենք հիմա բոլորը սպասում ենք ձեր որոշմանը, և ես գիտեմ, որ ձեր որոշումը դաժան է լինելու, ես գիտեմ։ Չի գիտեմ, Կարախանյան։ Ինչպես թե չգիտեք, Սիլվա Անդրանիկովնա, պատկերացնու եք, այս երեխայի փոխարեն ձեր թոռնիկը լիներ։ Ես ու հիմա չեմ տնորնի թոռանը ծեցել։
Ինչի որ տնորենի թորը չի կարող եք ծեծել? Վերջ, ես ընդունեցի Սայուրիշը, ես Սայանի հետ միասին դպրոցից հեռացնում եք Ռոբերտ Թովմասյանին, վերջ, վերջ. Մի ռոպե, Թովմասյանը բայց դաստիարակչական նպատակով հարված են, ուղղակի հայրական ապտակ, եկեք Թովմասյանին թողնենք։ Լուսինեն է մայրական ապտակ է հարված են։ Մայրական ապտակ, ես քեզ բան չեմ լսել։ Դե վերջ տվեք ձեր զառանցանքներին, վերջ, որոշված է, հեռացված եք։ Մի ռոպե, բայց ես ինչ-որ բան նկատեցի, մի ռոպե։ Անցնում ենք պլան B-ին։ Հոսասերը դաջվածքներին նայք, ես երեխա չի, ես իմ մեծ մարդ ա, հետ դոշի մազերին նայք, հեսա շարվաններին չացնեմ։ Գարպսի, լսեք ինչը մասնում ես, սերեք վայրեխն չեմ, ուրեխալ չեմ։ Ավեք տո։ Եվ պետ մեն։ Վիդյոն տեղադրեցինք YouTube-ում։ Հեսա բոլորին դիտումներով կհաղթենք, ու այդ 120,000 դրամը կլինի իմը։ Դե լավ, ես գնացի տուն, մաման ինձ կանչեց։ Ինչ իմացար։ Հենա չես տեսնում, մեկնաբանություններում գրելը, Արամիկ արի տուն։ Դե ես գնացի։ Սա ուրիշ միջավայր է, և դասերն են այստեղ արտարոց, ամեն ինչ գլխի վայր է, և չունի կյանքը դասամիջոց։ Եթե դու ուսուցիչ ես, քեզ սպասում են վեճեր ու գոռոց, միայնակ դու շատ քիչ ես, թե չունես մանկավարժական փոշ։ Զուր է մի գրատարտակը, քանդում է հատակը, ազոն իսոս ինձ է, պապուշ դպր ինձ է, գնում է պահարանը, պատում է զուխարանը, սկսվում է գժանոց։ Կտրվում է ջուրը, չի մակրվում մուրը, փոքում է առասաղը, միջնապում է աղը, եթե դու սխալվել ես, ու արդե եկել ես, մեր ոսկե դպրոց։ Thank you.